Հետախուզվողի վերաբերյալ քրեական ոստիկանության գլխավոր վարչության աշխատակիցների ստացած օպերատիվ տեղեկությունն իրացվեց Քանաքեռ Զեյթունի ոստիկանների հետ համատեղ։ Օգոստոսի 30-ին ժամը 17:10-ին Արագածոտնի մարզի Ռիաթ Հազագյուղում հաշվառված 35-ամյա տղամարդը հայտնաբերվեց բյուրականում և բերման ենթարկվեց բաժին։ Նա մեղադրվում էր ծանր և առանձնապես ծանր հանցագործություններ կատարելու համար։ Մասնավորապես քննությանը հայտնի տվյալներով քրեական աստիճանակարգության բարձրագույն աստիճան ունեցող 35-ամյա տղամարդը ղեկավարել է քրեական ենթամշակույթ կրող խմբավորում, որի անդամների հետ այս տարվա սկզբին կազմակերպել և իրացրել է մի քաղաքացու առևանգում։ Աչքերը կապած քաղաքացուն տարել են անհայտությամբ, նրա նկատմամբ գործադրել են ֆիզիկական բռնություն, սպառնացել և ի վերջո պահանջել ու շորտման եղանակով ստացել առանձնապես խոշոր չափի գումար։ Տղամարդը տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ, նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։